Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, այսօրվա թեման խառը լկտի անեկդոտներ, մի խոսքով, գնացինք առաջ. Մեզ ֆիզիկոսի տղեն հորը ասում է, պապ, արագությունը որն է, ասում է, դե տղա ջան, ասում է, էդ էն է, որ 5-րդ հարկից քաքես, իշնես ներքև օդից քաքդ բռնես, ասում է, պապ, հասկացա, ասում է, բա գեր արագությունը որն է, ասում է, տղա ջան, էդ էլ էն է, որ 5-րդ հարկից քաքես, իշնես ներքև ուտենաս ոնց ես քաքում. Ես երեխին գալի հորը ասում է, պապ, որ մեծանամ ես էլ եմ մամային քունելու. Արա ողջում ես կեսրարը գիշերը շարումը բանկի մեջ դնում է դռան կողը, որ առավոտ տանի անալիզի։ Ես հարցը գիշերը ջուր խմելու է հլնում, ոտով տալի թափում է ողջում ես անալիզը։ Ասում է, վայ, քաքի մեջ ընգ, ասում է, ես այսի քնից հելավ մի ամիտ տեսավ թափել եմ, խեռելու է հավայի կլրտի էլի։ Վրած բանկեն վեկալու մեթումը զուգարան շարումը մեջը բերում դնում է նույն տեղը ողջում։ Առավոտ ես բիձեն վեկալում անալիզը տանում է ողջում, իրիգունը բժիշկը զանգում ասում է, դու քղի եք։ Արա ես բիդյան շշկրում, արա ոնց կարամ ես հաղի իլնեմ, արա ես ոտի իզմենա կոխում, արա ոչ հաց ուտել, ոչ ջուր խմել, բան ես տղեն գալի ասմ այ պապ ճան այդ ցավը տանեմ, ասա տենամ ինչ ասեցեք բժիշկի, ինչ ա լուրջ բանա, ասմ է տղա ճան, ասմ է բանակ տեղ մի անգամ կակեմ կերե նոր ջրեր ես ահլում. Արա ես նապաստակարում լվայլած անտարում քայլում ես գելը տենում ասում, արա լապոյթի ինչ է վիճակատ, ինչ այլ, արա ասում է գել, ասում է հենց նոր պղից հելկեն արա, արա ասում է ձև չի չի կարատես բանըլի, մը չես ավատում գնա տես, այնա ծարի տակ շպրտացա, գելի գնում տենում ես պիղը բոպշը մարնա շաղող, արա ասում է պիղ ես ինչ այլ, ասում արա գել ճան դաշտանա մոտս, ասում է հաբա որ դաշտանա խիմը տամբոն չես դնում, ասում է տո դրել էի գաղպեն հելավ պախավ. Արա իրեք հոգի ողջում բերդում կամերում նստած են ելնում, մեկ էլ մեկին բերում են ողջում, ասի կայնում ասում է տղեք ճան, ես գյոթ եմ, արա ասում են դե որ գյոթ ես, ուրեմ ամամ բաժակատ վեգալում ես սիկտիր ես ելնում են անկյունը, կեզ իստերանք չտենանք ծենը չլսենք, ասում է աշչկա, ավքվու մեթումա մեկ էլ հաջորդ օրը սրան տուլիկա գալի, չաբաբով, խորովածով, մալբորոյով, բանով սրանք է սոված, սավսալ լարված են, դե գյոթը ասել են ողջում, ձեն չեն անում, երկրորդ օրը ողջում սրան Էլիա տուլիկ գալի, շաուրմով, բանով, դավիդովով, ես շատ գիտեմ ինչ բան, արել ես սրանք նայում են աշկները մնումա վրե, ես երորդ օրը սրան տուլիկա գալի, գրիլով, չգիտեմ ինչ, թանգանոս, պապիրոզով, բանով, մեկը լես սրանցից մեկը մոտիկ անում ասում, ապե, էլը ստոպ, ասում, ասես չէ լավ, ասում, ալը դու նախ պտի ու բիդի տանես, որ դու գյոթ ես. Արա ես բժիշկը ողջում հիվանդանոցի միջանցքով քայլելուց ալնում, մոմիկա ականջի հետևը դրած ես, մեկը տենում ասում, այ բժիշկ ճան, ասում, այդ մոմիկը խես դրել ականջի հետևը, ասում, այ ներեք ունեմ, ուրեմ գրիչս է կոխել եմ նրա ոռը. Արա ողջում թազա պսակված զույգ ալնում, առաջի գիշերն է ողջում ես գյադեն քունում ակնգեմ, մեկի ֆրդում ասում, ախ չես, ցելկա չես, ասում, չէ, կյանքս կույս եմ, պրոստը լեմպուց մորքուրիս եմ քաշել. Հորը պապուն հարցնում ասում է պապի, աշխարի ամենահամով բանը որն է, ասում է պուցը բալաջան, հետում է տատունը հարցնում ասում է տատի, աշխարի ամենահամով բանը որն է, ես տատ ասում է կլիրը բալաջան, խրում ասում է տատի, բա պապին ասում է որ պուցն ասում է, պապիտ կլրի ամը եպա տեսե։ Արա մեկը մտնում է ողջում ռեստորան վրազա լմելի, ասում է կներեք արագի մեջ ինչ կառաջարկեք ուտեմ, ասում է ատուցողն ասում է դե երկու բան կա, կարամ առաջարկեմ արաբական կաթ ու հնդկական կալբաս, ասի ֆրոմ ասում է լավ, այդ արաբական կաթը բերեք էլի, վերջի իր համար նստածը մեկը մի հատ արաբ կնիկ եմ բերում, ես սրածածերը բացում են ու սկսում են պզզսնել բաժակի մեջ, ողջում լցվում ապրծնում է տալիս են, արա ասում է լավ այժմ պրծի, ասում է լավ այն հնդկական կալբասից չուզեցի։ Մեկը զանգում է սեքս պա տելեֆոնը, ողջում ես պուց ասում է դե ես հանում եմ իմ առաջին զուգագուլպան, ես հանում եմ իմ երկրորդ զուգագուլպան, ես հանում եմ իմ երրորդ զուգագուլպան, մեկը ֆրում ասում այ լավ ակունաս չասկցա կաղո դու Չեռնոբիլից ես 4 ոտ ունես, ասում է չէ ուղակի տեղս ցուրտը երկու տակ եմ հագել։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։